ասեմ, ավելին այն դպրոցն է, որտեղ գնացի թե ուսուցիչները, թե ծնողները, թե երեխաները մոտենում էին, ասում էին, որ այս տարի աննախադեպ է եղել այդ դրամավակների առնում, որ որևէ դեպք չի գրանցվել եւ որևէ պարտադրանք չի եղել։ Իսկ չկա դրամավակ, թե ահազանգ չի։ Ահազանգերը քիչ են, ես չեմ կարող ասել, որ դրամավակ չկա, բայց դրա ծավալը շատ քչացել է։ Բան հարցին են խոսակցությունը կամ կողմը դարձ, որ ծերտեր մեծ բախտ առնի առանց դրա հետևաբար եւ պետական այլերի եւ պաշտոնյաների մասնակցությունը եւ ուբերսները եւ շնորհավորանքները այդ ժամանակ պետք է լինեն, իսկ այդ օրը մայիսի 16-ին ԵՊ հիմնելու որոշման 100-ամյակի օրը ես ինքս շարեցվել եմ, այսինքն բացարձակ կեղծիք եմ դնում այդ օրը նրա ելույթին։ Ես համալսարան ոչ պաշտոնների եմ նշանակում, ոչ էլ պաշտոններն եմ որոշում, դա որոշի համապատասխան ստորաբաժանումը եւ խորհուրդ է։